Կրկնակի Էքսպրեսո Վիվարոից ստացեք մաքուր շահումի մինչև 50% չափով Էքսպրես բոնուս։ Օբյեկտ թե սուբյեկտ, որն է Հայաստանի օրակարգը կապիտուլյացիայից հետո։ Սա է մեդիակենտրոնի այսօրվա հարցազրույցի թեման պատմական գիտությունների թեկնածու քաղաքական գիտության ասոցիացիայի գործադիր տնօրեն Բենյամին Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, նախ շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Երեկ Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը։ Հանդիպման առանցքում տարածաշրջանի տրանսպորտային հանգույցների ապաշրջափակման հարցներ, տարածաշրջանում երկարատև զարգացման հեռանկարը, հայ հարյուրավոր գերիների հարցը հայկական կողմի համար չափազանց կարևոր չէր քննարկվել կամ անարդյունք է քննարկվել։ Ձեր կարծիքով տնտեսական խնդիրների ստորադասելով հումանիտար խնդիրները հնարավոր է որևէ արդյունք ակնկալել տարածաշրջանի սպես երկարատև տնտեսական հաջողությունների առումով։ Համեցեք։ Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել հրավերի համար։ Ինչ վերաբերվում է Մոսկվայում երեկ կայացած հանդիպման արդյունքներին, ապա թերևս մի բան պետք է արձանագրենք, որ փաստորեն Ադրբեջանը իրեն իրավունք է վերապահում խախտել նոյեմբերի 9-ին կամ 10-ին ստորագրված հայտարարության այս կամ այն կետը, գալ պարագայում 8-րդ կետը, որը վերաբերում է թերքերների վերադարձին, անհայտ կորածների ընտրմանը եւ նաեւ զոհվածների ակումբների փոխանակմանը։ Գիտենք, որ Ադրբեջանի արտգործնախարարը նույնիսկ պաշտոնապես նամակ է ուղարկել ՄԱԿ, ընդդելով, որ որոշ գերիներ պատերազմական հանցագործներ եւ ահաբեկիչներ են։ Եվ փաստորեն ունենք մի իրավիճակ, երբ կա երրակողմ հայտարարություն, խոսում են դեռ նոյեմբերի 9-ի կամ 10-ի հայտարարության մասին։ Եվ Ադրբեջանը իրեն իրավունք է վերապահում խախտել այդ հայտարարության այս կամ այն կետը, եւ փաստորեն Հայաստանը չունի որևէ լծակ Ադրբեջանին պատժելու կամ առնվազն Ադրբեջանին ընդդիմանալու, որովհետեւ Ադրբեջանը փաստորեն 8-րդ կետը չի կատարում, բայց մյուս կողմից մենք երեք տեսանք, որ ստորագրվեց այն հայտարարությունը, որը ենթադրվում էր, որ պետք է ստորագրվի։ Արդեն նկատի ունեմ տնտեսական կոմունիկացիաների մասով։ Հիմա այստեղ առաջին խնդիրը նա է, որ եթե Ադրբեջանը նախորդ երրակողմ հայտարարության ինչ-որ կետ խախտում է, եւ փաստացի թե հայտարարության մեջ, թե բանավոր ձեռքբերված պայմանավորվածություններում, որտեղ մենք գիտենք, որ շատ բան բանավոր է պայմանավորվում, եւ այդ մասին հայտնի է դառնում միայն հետագայում, այսինքն post factum, եթե այդտեղ չկան մեխանիզմներ, որ եթե կողմերից մեկը խախտում է այս կամ այն կետը, ինչ պետք է արվի, իսկ սովորաբար նմանատիպ հարաբերություններում, հատկապես եթե խոսքը ճշտամական պետությունների մասին, դա շատ կարևոր է։ Հիմա նման մեխանիզմներ չկան, Ադրբեջանը հաղթել է, եւ ստացվում է, որ նա կարող է խախտել որոշակի կետեր, եւ Հայաստանը որևէ բան անել չի կարող եւ չի կարողանում։ Հիմա կարևոր մեկ հարց, ինչքանով ենք մենք վստահ, որ այն հայտարարությունը, որ ստորագրվեց երեկ, կամ այն գործընթացները, որոնք տեղի կունենան այդ հայտարարության արդյունքում, նկատի ունեն ոչ միայն աշխատանքային խմբի ստեղծում եւ մինչեւ մարտի 1-ը կոնկրետ առաջարկների ներկայացում հստակ ժամանակացույցով կոմունիկացիաների բացման վերաբերյալ, այլ ավելի երկարաժամկետ հեռանկարում, եթե որոշ կոմունիկացիաներ բացվեն, իսկ որոշները չբացվեն օրինակի համար։ Իրեն Ադրբեջանը այս կամ այն պատճառաբանությամբ հրաժարվի կատարել նոր ձեռքբերված գրավոր եւ բանավոր պայմանավորվածությունների ինչ-որ մի մասը, փաստորեն մենք կրկին կունենանք մի իրավիճակ, երբ չկան մեխանիզմներ այդ հարցը քննարկելու, չկան մեխանիզմներ Ադրբեջանին պարտադրելու եւ չկան մեխանիզմներ Հայաստանի կողմից ինչ-որ կայ ձեռնարկելու։ Սա ինքնին բավականաչափ վտանգավոր իրավիճակ է։ Չկան մեխանիզմներ, ներողություն եմ խնդրում, գուցե հնարավորություն, կարծում եք անգամ հնարավորություն չկա չստորագրել այդ փաստաթուղթը։ Հրաժարվել ստորագրել, գոնե այդ քայլը։ Ես ընդհանրապես, չէ, ես ասում եմ, որ փաստացի չկան մեխանիզմներ, որ եթե դու ստորագրում ես հայտարարություն եւ Ադրբեջանը այդ հայտարարության կամ պայմանավորվածության ինչ-որ կետեր չի կատարում, չկան մեխանիզմներ Ադրբեջանին դա պարտադրելու կամ ընդհանրապես հարցը քննարկելու։ Եվ դուք շատ ճիշտ հարց եք բացատրում, որ այդ դեպքում տրամաբանական հարց է առաջանում, եթե առաջի երրակողմ հայտարարությունը Ադրբեջանի կողմից խախտվում է եւ ոչինչ Հայաստանը չի կարող անել, այդ դեպքում շատ տրամաբանական հարց եք տալիս, ինչու է Հայաստանը ստորագրում երկրորդ հայտարարությունը, ինչքանով է վստահ, որ այդ երկրորդ հայտարարության կետերի մի մասը Ադրբեջանը նույնպես չի խախտի, եւ ինչքանով է վստահ, որ այդ դեպքում Հայաստանը հնարավորություն կունենա ինչ-որ բան փոխելու։ Իմ համար այդ հարցերը պատասխաններ չունեն, ավելի շատ հակված եմ նրան, որ որևէ բան էլ հստակ չի եւ Հայաստանը որևէ բանում էլ վստահ չէ։ Պարզապես ստորագրելը հետաքրքիր հարց եք տալիս, կարող է չստորագրել թե ոչ։ Իմ գնահատմամբ թե պատերազմից առաջ եւ թե հատկապես պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունը գտնվում է մի ձնագնդի մեջ, որը հյուսվել է կամ կազմակերպվել է ոչ Հայաստանում, դա այսպես ասենք երրակողմ համաձայնությամբ ստեղծված ձնագունդ է, նկատի ունեմ Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա, եւ Հայաստանի իշխանությունը արդեն այդ ձնագնդի մեջ է, իսկ դուք ձնագնդի էֆեկտը գիտեք, ինքը շարունակում է գլորվել, եւ եթե դու արդեն ձնագնդի մեջ ես, դու չես կարող դուրս գալ։ Հետեւաբար ցավոք սրտի մենք պետք է ֆիքսենք, որ այո, Ադրբեջանը խախտում է նոյեմբերի
9 կամ 15 ձեռք բերված պայմանավորվածությունները, ամենայն հավանականությամբ կխախտի նաև 3 ստորագրված հայտարարության արդյունքում իրականացվելիք ինչ-ինչ պայմանավորվածություններ կամ գործընթացներ, բայց ցավոք Հայաստանը չի կարող դրան դիմադրել կամ գոնե ճանապարհի կեսից փորձել կանգնել, որտեղ նորից եմ ասում, մենք հիմա հայտնվել ենք մի որ ընթանում է դեպի ներքև։ Ես ներողություն եմ խնդրում, եթե համաձայնագիրը եռակողմ է, այսինքն Ռուսաստանը, Հայաստանը եւ Ադրբեջանը եւ հայկական կողմը փորձ է անում, այսպես գերիների խնդիրը կարգավորել, ռուսական կողմը նշում է, որ ինքը այդ առումով համամիտ է Հայաստանի հետ, այդ դեպքում ստացվում է, որ այդ եռակողմ համաձայնագրում այդպես դոմինանտ, այսպես որոշող ըստ էության Ադրբեջանի կարծիքն է եւ մյուս երկուսը ըստ էության ստորադասվում են, կարծես թե այնքան էլ հավասար չեն։ Չէ, տեսեք, հիմա եթե երեկվա հանդիպման արդյունքներով պատենք, գոնե այն ինչ հրապարակվել է, այսինքն տեսաձայնագրություններ եւ այլն, ախ հանդիպման առաջին մասում, երբ Ռուսաստանի նախագահը իր դիմաց նստեցել էր երկու այլ պետությունների ղեկավարների եւ մոտ 5 րոպե ելույթ էր ունենում, ինքը մի հետաքրքիր բան արձանագրեց, որ տեղի ունեցել նաեւ գերիների փոխանակում Ռուսաստանի ջանքերի օգնությամբ, այսինքն ակնարկ կար, որ նույնիսկ Ռուսաստանը համարում է, որ ինչ-որ չափով այդ հարցը լուծված է, իսկ երբ որ արդեն տեղի ունեցավ առանձին հանդիպում մեր վարչապետի եւ Ռուսաստանի նախագահի միջեւ, գիտենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը նշեց, որ մենք կարևոր արդյունքների հասանք, սակայն գիտեք, ինչ մեր համար շատ կարևոր է նաեւ հումանիտար խնդիրների լուծումը, դա ես այսպես կբնորոշեի, դա այսպես գանգատել Ռուսաստանի նախագահին, որ տեսեք, Ադրբեջանը իր պայմանավորվածությունները չի կատարում, իսկ մենք ստիպված ամեն ինչ շարունակում ենք կատարել, այդ Ռուսաստանի նախագահի արձագանքը ընդհանրապես նա էր, որ այո, դուք ճիշտ եք, ինչ որ խնդիրներ մնացել են եւ ես հուսով եմ, որ բոլոր խնդիրները մնացած, այդ թվում հումանիտար խնդիրները կկարգավորվեն։ Իսկ Ռուսաստանի նախագահը ընդհանրապես հույս հայտնեց, ցույց տալով, որ դա իր համար առանձնապես կարևոր նշանակության խնդիր չի, հիմա հույս ունեմ կկարգավորվեն, դե եթե չկարգավորվեն, ինչպես ասում են Ռուսաստանին դրանից առանձնապես ոչինչ։ Ես գոնե այդպես եմ գնահատում, այսինքն ոչ այնքան որ Ռուսաստանը չունի հնարավորություններ, առավել ստեղծված իրավիճակն է այնպեսին, որ Ռուսաստանը դա իր համար կարևոր հարց չի համարում, եւ ինչու պետք է կարևոր հարց համարի, եթե այն բոլոր խնդիրները, որ ինքը դնում է Հայաստանի առջեւ, Հայաստանը կատարում է եւ ընդհանրապես բավարարվում է հրապարակային գանգատներով եւ փողոցներով, որոնք իրականում ոչինչ չեն փոխում։ Հայկական կողմի գնահատականով Արցախյան խնդիրը կարգավորված չէ, մինչդեռ Ադրբեջանը Թենջուկը լուծված է համարում։ Հայկական կողմի հնարավորությունները չափազանց սահմանափակ են այս պահին, անկախության աստիճանը գրեթե զրոյական, ձեր կարծիքով այս բազային իրավիճակում Արցախի կարգավիճակի առումով ինչ գործընթաց կարելի է ակնկալել։ Եվ այդ գործընթացում Հայաստանի մասնակցությունը ըստ էության ենթադրվում է թե ոչ։ Նախ իսկ ում է գոնե Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն պետք է հստակեցնի իր դիրքորոշումը այն ամենի նկատմամբ, ինչ տեղի ունեցավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո։ Որտեղ տեսեք, մենք բոլորս գիտենք, որ սեպտեմբերի 27-ից հետո պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունը հայտարարում էր, որ Ադրբեջանը իրականացնում է ագրեսիա Արցախի Հանրապետության դեմ, իրականացնում է պատերազմական հանցագործություններ, միջազգային հումանիտար իրավունքի կոպտագույն խախտումներ, այդ թվում վարձկանների ներառում, այդ թվում կլաստերային ռումբերի օգտագործում եւ մի շարք այլ փաստեր։ Հիմա այդ բոլորը հայտարարվում էր, հետո մենք ունեցանք նոյեմբերի 9-ի կամ 10-ի կապիտուլյացիան։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը փաստորեն պարտավորվել է Ադրբեջանի Հանրապետության հետ համատեղ ստեղծել աշխատանքային խումբ, որը պետք է զբաղվի հաղորդակցության ուղիների բացման եւ տնտեսական հարաբերությունների քննարկման։ Հիմա այստեղ նախ շատ կարևոր հարց է առաջանում։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մնալ այդ իր կարծիքին, որ տեղի է ունեցել ագրեսիա Արցախի Հանրապետության դեմ, բոլոր տարածքները, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության ներքո սեպտեմբերի 27-ից հետո, դրանք Արցախի Հանրապետության, Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներ են։ Հայաստանը շարունակում է մնալ այն կարծիքին, որ Ադրբեջանը իրականացրել է պատերազմական հանցագործություններ եւ դա իրականացրել է երկրի ռազմաքաղաքական ղեկավարության ոչ միայն համաձայնությամբ, այլև կարգադրությամբ։ Եթե շարունակում է մնալ այդ կարծիքին, ապա ինչպես է պատկերացնում Ադրբեջանի Հանրապետության հետ համատեղ աշխատանքային խմբի գործունեությունը տնտեսական հարաբերություններ հաստատելու հարցում։ Օրինակ այս հարցի պատասխանը համար այնքան էլ հստակ չէ։ Մյուս կողմից, եթե Հայաստանի Հանրապետությունը համարում է, որ ոչ մի ագրեսիա չի եղել Արցախի Հանրապետության դեմ, որ այդ բոլոր տարածքները ապօրինի Հայաստանի Հանրապետության կողմից օկուպացված էին եւ Ադրբեջանը պատմական աղբյուրներ վերականգնել, դա այդ հարց։ Սակայն նույնիսկ այս հարցի վերաբերյալ հստակություն չկա։ Որտեղ նորից եմ ասում, եթե մենք Ադրբեջանի Հանրապետության հետ սկսում ենք տնտեսական հարաբերություններ քննարկել, այսինքն հաղորդակցության ուղիների բացում, ներդրումներ եւ այլն, դա հարց է առաջանում, մենք մնում ենք այն դիրքորոշմանը, որ Ադրբեջանը օկուպացրել է Արցախի Հանրապետության մի մասը, կատարել է պատերազմական հանցագործություններ,
Եթե մնում ենք այդ կապտիկին, ինչու չենք պահանջում, որ գոնե այդ պատերազմական հանցագործությունների կատարողները եւ կազմակերպիչները պատժվեն։ Եթե չենք պահանջում եւ արդեն Ադրբեջանի հետ տնտեսական հարաբերություններ են քննարկում կամ գոնե տնտեսական հարաբերությունների գործարկման հեռանկարներ, հարց է առաջանում, այդ դեպքում գուցե ընդհանրապես մենք արդեն հրաժարվել ենք մեր պատերազմի ընթացքում հայտարարած գաղափարներից կամ կապտիկից, դիրքորոշումից եւ այլևս չենք համարում, որ Ադրբեջանը որևէ բան է օկուպացրել եւ չենք համարում, որ տեղի են ունեցել պատերազմական հանցագործություններ։ Հատկապես որ դրանից հետո անմիջապես ներողություն Ադրբեջանի նախագահը նաև հայտարարեց, որ Երևանն է Ադրբեջանի մի մասը եւ Սևանը եւ այլն, այսինքն նրանց հավակնությունները ստերության չեն ավարտվել կարծես թե։ Հավակնությունները իհարկե չեն ավարտվել, գոնե երկարաժամկետ հեռանկարում, սակայն մեր համար կարևոր է նորից եմ ասում, գոնե ստանալ հստակ բարձրաբանում կամ գոնե հասկանալ, ես խոսում եմ նաև թե հանրության մասին, թե նույնիսկ փորձագիտական շրջանակների մասին։ Ներկայիս Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը ինչպիսին է այն իրադարձությունների մասին, որոնք տեղի են ունեցել սեպտեմբերի 27-ից հետո։ Եթե դիրքորոշումը այն է, ինչ հայտարարվում է պատերազմի ժամանակ, այսինքն Ադրբեջանի կողմից ագրեսիա, պատերազմական հանցագործությունների կատարում, հումանիտար միջազգային իրավունքի խախտում, այդ դեպքում հարց է առաջանում, ինչպես ենք մենք առանց այդ հանցագործությունների մեղավորների, թե իրականացնողների, թե կազմակերպիչների պատժման եւ առանց ագրեսիայի հետևանքների վերացման, արդեն Ադրբեջանի հետ քննարկում տնտեսական հարաբերությունների կարգավորման հարցեր, ճանապարհների բացում, դրանից հետո դրան ներդրումների հարցեր, գուցե եւ այլն։ Այս երկուսը իրար հետ որոշակի հակասության մեջ են։ Հիմա ինչ վերաբերում է Արցախի կարգավիճակին, կամ ինչպիսին կարող է լինել Արցախի կարգավիճակը, Իմ գնահատմամբ հիմա Արցախի հանրապետությունը մոտավորապես հետ է վերադարձել 1989 թվականին։ Եթե հիշում եք, 1989 թվականին Արցախի կառավարումը կամ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարտի կառավարումը դրվեց ուղղակի Մոսկվայի հսկողության տակ, ստեղծվեց հատուկ կոմիտե Արկադի Վոլսկի գլխավորությամբ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը հաստատի դուրս բերվեց խորհրդային Ադրբեջանի ենթակայությունից, բայց չփոխանցվեց նաև խորհրդային Հայաստանի ենթակայությանը։ Մտցվեց ուղիղ կառավարում Մոսկվայից։ Հիմա մոտավորապես նույն իրավիճակն է, կա ուղիղ կառավարում Մոսկվայից, պարզապես Արկադի Վոլսկի փոխարեն, որը կուսակցական կամ քաղաքական գործիչ է, այդ ուղիղ կառավարումը իրականացնում է զինվորական գործիչ գեներալ-լեյտենանտ Մուրադովը։ Մնացած այն պաշտոնյաները, որոնք այսպես ասենք, շարունակում են իրենց դե ֆակտո գործունեությունը Արցախում, իսկ մենք գիտենք, որ դե ֆակտո եւ այլուց դե յուրե, այսպես ասենք, թե Արցախի հանրապետության նախագահն է շարունակում իր գործունեությունը եւ շարունակում իրեն անվանել Արցախի հանրապետության նախագահ, թե Արցախի հանրապետության ազգային ժողովը իր ընտրված 33 պատգամավորներով, մնացած պետական մարմինները, անվտանգության խորհուրդը, սակայն փաստացի այն մարդիկ, ովքեր Արցախում այսօր շարունակում են իրենց ասելով իրականացնել իրենց պետական գործառույթները, նրանք առավելագույն դեպքում կարող են համարվել որպես գեներալ-լեյտենանտ Մուրադովի օգնականներ։ Իդեպ Պալագյան իմ գնահատմամբ, թե պարոն Արայք Խավեչյանը եւ թե պարոն Վիտալի Բալասանյանը իրականում դրանք Մուրադովի տեղակալ օգնական կամ որևէ այլ կարգավիճակով մարդիկ են։ Իրականում ամբողջ կառավարումը իրականացվում է Մոսկվայից։ Հիմա ինչ կարող է լինել հետագայում, հասկանալի է, որ գոնե որոշ ժամանակ այս իրավիճակը կպահպանվի, նկատի ունեմ կարգավիճակի հարցը, այսպես ասենք, այդ Վոլսկու պետական կոմիտեի նմանությամբ ստեղծված կարգավիճակի հարցը, եթե փորձենք համեմատություններ անել, ինչ որտեղ Արցախի հանրապետությունը հիմա կարելի է համեմատել չճանաչված Դոնեցկի ժողովրդական հանրապետության կամ չճանաչված Մեդնեստրի հանրապետության հետ, սակայն մի էական տարբերությամբ, որ Դոնեցկի ժողովրդական հանրապետությունը մի քանի 100 կիլոմետր ուղղակի սահման ունի Ռուսաստանի հետ, այնտեղ գործում է ռուսական արժույթ, արդեն մի քանի տարի եւ կարելի ասել դա հաստատի ինտեգրված է Ռուսաստանի Դաշնությանը։ Արցախը Ռուսաստանի Դաշնության հետ համակային սահման ունի։ Սա մեկ տարբերություն եւ նաեւ գուցե խնդիրներ կարող են առաջանալ օրինակ Արցախում ամբողջությամբ ռուսական ազգի անցնելու հարցում։ Դրա համար ես լրիվ չէի նույնականացնի Դոնեցկի ժողովրդական հանրապետության հետ, բայց որոշակի նմանություններ կան։ Եվ նմանություններ կան նաեւ մեր Դնեստրի հետ, մեր Դնեստրի չճանաչված անկախ հանրապետության։ Բայց Պողոսյան պատերազմի ընթացքում Հայաստանի ղեկավարների կողմից հնչեցմից, որ կարող է գալ մի պահ, երբ Հայաստանը կճանաչի Արցախի հանրապետությունը, նաև Ռուսաստանի Դաշնության նախագահը իր ելույթներից մեկում այդպես ակնարկեց, որ Հայաստանի կողմից Արցախի չճանաչումը եւս որոշակի խնդիրներ է առաջացրել։ Ձեր կարծիքով հիմա նման հնարավորություն տեսնում եք Հայաստանի կողմից ճանաչել Արցախը կամ Ռուսաստանի կողմից, չգիտեմ, որևէ տեղաշարժ այդ առումով։
Հայաստանի Հանրապետության կողմից բնականաբար ոչ, որտեղ Հայաստանը կապիտուլացված պետություն է, եւ ընդհանրապես խոսել որ կապիտուլացված պետությունը կարող է անել քայլ, որ իրեն թույլ չէ տալիս մինչև կապիտուլյացիան, դա իմ կարծիքով նույնիսկ առողջ դատողության սահմաններից է դուրս։ Եթե Հայաստանի Հանրապետությունը մինչ կապիտուլյացիան այս կամ այն պատճառով իրեն չկարողացավ թույլ տալ կամ վախեցավ Հանրապետության անկախությունը, ինչպես կարող է դա անել արդեն կապիտուլյացիա ստորագրելուց հետո, երբ նորից եմ ասում, նույնիսկ այն իրավիճակում, երբ Ադրբեջանը խախտում է նոյեմբերի 9-10-ի հայտարարության որոշակի պայմաններ, Հայաստանը, այսպես ասենք, շատ լուր եւ հետեւողականորեն ստորագրում է նոր հայտարարություն, որը որևէ երաշխիք չունենալով, որ այդ նոր հայտարարության ինչ-որ տարրեր նույնպես Ադրբեջանի կողմից չեն խախտվել։ Հիմա ինչու Հայաստանի Հանրապետությունը չէր ճանաչում Արցախի Հանրապետության անկախությունը մինչև 2020-ի սեպտեմբերի 27-ը, կար մի բացատրություն, որ Իհարկե Մինսկի խմբի շրջանակում ընթացող բանակցային գործընթացի հիմնական խնդիրը դա Արցախի կարգավիճակն է, եւ Հայաստանը չի ճանաչում Արցախի Հանրապետության անկախությունը, որպեսզի իրեն չմեղադրեն բանակցային գործընթացը տապալելու մեջ, որովհետեւ եթե դու ճանաչում ես Արցախի Հանրապետության անկախությունը, նշանակում է կարգավիճակը քո համար լուծված է, հետեւաբար անտրամաբանական է բանակցային գործընթացի շարունակում կարգավիճակի լուծման շուրջ։ Եվ որքանով ես եմ պատկերացնում, նաեւ համանախագահ պետությունները, առնվազն Ռուսաստանը, միշտ Հայաստանին դա զգուշացնում են, որ եթե դու ճանաչես Արցախի Հանրապետության անկախությունը, դա կդիտվի որպես բանակցային գործընթացի տապալում։ Սակայն արդեն սեպտեմբերի 27-ից սկսած, երբ Ադրբեջանի Հանրապետությունը հաստատել ինքը խախտելով Մինսկի խմբի շրջանակում ձեռք բերված իր պարտավորությունները, իսկ նշեմ, որ ռազմական գործողությունների չվերսկսումը պարտավորությունների հստակ մաս է, որտեղ իհարկե Մինսկի խմբի համանախագահների բոլոր հայտարարություններում հստակ ֆիքսվում է հակամարտությունը չունի ռազմական լուծում, ռազմական գործողությունները չեն կարող վերսկսվել։ Եվ բացի այդ 94-95 թվականների դիմադատարի համակարգը անժամպետ է։ Այն բանից հետո, երբ Ադրբեջանը փաստորեն բացահայտ խախտեց իր բոլոր պարտավորությունները եւ սկսեց լայնածավալ պատերազմ, օրինակ համար ինչու Հայաստանի Հանրապետությունը չճանաչեց Արցախի Հանրապետության անկախությունը, ասենք սեպտեմբերի 28-ին կամ 29-ին, իմ համար հարցական է։ Երևս մի բացատրություն կարող եմ գտնել, որ ի սկզբանե արդեն մեր ռազմաքաղաքական ղեկավարության համար պարզ էր, որ պատերազմը ավարտվելու է մեր պարտությամբ եւ արդեն մարդիկ մտածում էին, թե պարտությունից եւ կապիտուլյացիայից հետո ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն։ Այսինքն Արցախի Հանրապետության անկախության ճանաչումը, այսպես ասեմ, բարդացնելու էր հետ կապիտուլյացիոն Հայաստանի կյանքը։ Եվ իդեպ դա նաեւ դրա մասին է վկայում այն փաստը, որ գիտենք մեր գլխավոր շտաբի պետը հայտարարեց, որ դեռևս 2020-ի հունիսին նշանակվելուց մի քանի օր անց ինքը մանրամասն վերլուծություն է ներկայացրել, հայտարարելով, որ պատերազմի վերսկսման դեպքում Հայաստանը պարտվելու է եւ նույնը նա արել է կարծես թե պատերազմի 4-րդ օրը, սեպտեմբերի 30-ին, հայտարարելով, որ մենք պարտվելու ենք պատերազմը կասեցնել։ Սակայն պատերազմը չկասեցվեց, եւ ինձ թվում է, քանի որ պատերազմը չկասեցվեց եւ վերջնել հասկանալի է, Արցախի Հանրապետության անկախությունը չի ճանաչվել, որովհետեւ նորից եմ ասում, ավելար բարդություններ չստեղծվի հետ կապիտուլյացիոն Հայաստանի համար։ Որտեղ տեսեք, օրինակ հենց նույն այս հայտարարության ստորագրումը, թե նոյեմբերի 9-10-ի հայտարարության ստորագրումը, թե երեկվա հայտարարության ստորագրումը։ Իմ համար գոնե ակնհայտ է, եթե Արցախի Հանրապետության անկախությունը Հայաստանը ճանաչեր, ընդ որում ճանաչեր անկախնելուց կճանաչեր դա սեպտեմբերի 26-ի սահմաններով 2020 թվականի, թե գոնե 1991 թվականի սեպտեմբերի սահմաններով, այն պահին, երբ Արցախի Հանրապետությունն անկախություններ հռչակվող։ Եթե Հայաստանի Հանրապետությունը դա ճանաչեր, պարզ է, որ էականորեն կբարթանա թե նոյեմբերի 9-10-ի հայտարարության ընդունումը, թե երեկվա հայտարարության ընդունումը գոնե Ադրբեջանի կողմից։ Հետաբար մենք կարող ենք տրամաբանորեն եզրակացնել, որ Արցախի Հանրապետության անկախությունը չի ճանաչվել, որպեսզի հնարավոր դառնան պատերազմի պարտությունից հետո այն գործընթացները, ինչին մենք ականատես ենք։ Որպեսզի Ադրբեջանի համար ամեն ինչ հեշտ լինի։ Պարոն Պողոսյան, ԵՀԿ Մինսկի խմբի հեղինակությունը Արցախի խնդրի կարգավորման առումով կարծես բարձր չէ, հաշվի առնելով, որ համանախագահ երկրներից ոչ մեկը գոնե առաջին հնարավորության դեպքում չկարողացավ անգամ զինադադարի հասնել։ Ինչ կարելի է ակնկալել Մինսկի խմբից, ինչ ռեսուրս ունի, դեռ ոյս սպառված չէ։ Ես երեք համանախագահների նույն հաղթության մեջ չէի դիտարկի։ Իհարկե մենք գիտենք, որ առաջին փոքր Ռուսաստանը արեց, դա կարծես թե հոկտեմբերի 9-ին 10-ին էր, երբ 10 ժամից ավել մեր նախկին արտգործնախարար պարոն Մնացականյանը Մոսկվայում բանակցում էր, հետո հայտարարություն ստորագրվեց, որը պարզվեց ավելի քիչ արժի, քան նույնիսկ այն թուղթը, որի վրա այդ հայտարարությունը գրվել է։ Սակայն ին գնահատած ինքը ռազմական գործողությունները եւ այս ամբողջ պլանը առնվազն համաձայնեցված էր, եթե չասեմ մշակված է Ռուսաստանի կողմից, այն բանից հետո երբ Հայաստանը վերջնականապես մերժեց ռուսական կողմի առաջարկները, եւ ավելին չմոռանանք, որ 2020 թվականի ապրիլին մեր արտգործնախարարությունը հրապարակայնորեն Ռուսաստանի արտգործնախարարին մեղադրեց ստախոդության մեջ, ասաց, որ որևէ ռուսական առաջարկներ չկան, 2019-ի ապրիլին
Մոսկվայում կայացած Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման ժամանակ որևէ առաջարկներ չեն փոխանցվել, մենք որևէ փուլային տարբերակ չենք քննարկում, իդեպ հիմա գիտենք, որ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը ինքն է խոսում, որ գիտեք, եթե մենք ռուսական առաջարկներ ընդունենք, մեզ կմեղադրեին դավաճանության մեջ։ Այսինքն շատ լավ իմանալով, որ այդ առաջարկները կան, նրանք հրապարակային Ռուսաստանի արտաքին գործերի նախարարին, ճիշտ է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ հանդիսացող պետություն եւ Հարավային Կովկասում առաջատար ազդեցության լծակներ ունեցող պետություն։ Այդ պետության արտգործնախարարին մեղադրեցին ստախոդության մեջ հրապարակային եւ հայտարարեցին, որ ձեր որևէ առաջարկ հասկանում ենք, որ պատերազմ լինելու է, բայց եթե պատերազմ լինելու է, թող լինի պատերազմ։ Հիմա դրանից հետո իմ գնահատմամբ Ռուսաստանը ասել շատ լավ, եթե դեռ դիրքորոշումը այսպեսին է, ուրեմն կլինի պատերազմ եւ կլինի այն, ինչ եղավ պատերազմից հետո։ Դրա համար ասել է, որ Ռուսաստանը չկարողացավ կանխել պատերազմը հոկտեմբերի 10-ի հրադադարով եւ այդ հրադադարի բանակցությունները անհաջողության մատնեցին, իսկ հիմա դա ավելի շատ ինչ-որ ծխախոտիկ է Ռուսաստանի համար, ցույց տալու, որ ինքը ինչ-որ ջանքեր անում է ռազմական գործողությունների կասեցնելու։ Պարզ է, որ Ռուսաստանի համար ռազմական գործողությունների կկասեցվեն միայն այն բանից հետո, երբ Ադրբեջանը եւ Հայաստանը համաձայնվեն Արցախում խաղաղապահների համատեղ ռուսական ռազմականի ստեղծմանը, ինչը որ եղավ։ Իսկ գոնե հոկտեմբերի 10-ին կարծես թե այդ հարցը հայտարարության մեջ չէր նշվում։ Ինչ վերաբերում է Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ջանքերի ոչնչացմանը, ապա հատկապես վերջինիս համար Արցախի ընթացող պատերազմը թիվ 1 քաղաքական առաջնահերթությունն է։ Չմոռանանք, որ այո, Ֆրանսիայի նախագահը ակտիվորեն հակատուրքական հայտարարություններ էր անում, հենց Մակրոնի նախաձեռնությամբ իդեպ հոկտեմբերի 1-ին ստորագրվեց Պուտին-Տրամփ-Մակրոն համատեղ հայտարարությունը, որով կոչ էր արվում դադարեցնել ռազմական գործողությունները, սակայն ամեն դեպքում նա չմոռանանք, որ Ֆրանսիան իհարկե հեգեմոն չէ, բայց աշխարհի գլոբալ պետություններից մեկն է, բազմաթիվ շահեր ունի եւ Արցախի հարցն իր համար, այսպես ասենք, Թուրքիայի հետ շատ բարդ հարաբերությունների գծիկով, սա Արևելյան Միջերկրածովից վերջացրած Հյուսիսային Աֆրիկայով, Լիբիայով, ընդհանրապես մի փոքր գործոն էր եւ բնական է Ֆրանսիան պետք է օգտագործել այդ գործոնը Թուրքիայի վրա հավելյալ ճնշում կիրառելու համար։ Սակայն չեմ կարծում, որ թե Ֆրանսիայի թե Ամերիկայի Միացյալ Նահանգների համար Արցախում պատերազմի դադարեցումը քաղաքական առաջնահերթությունների նույնիսկ top հանգակում էր, այսպես ասենք։ Հետևաբար նրանք արեցին ինչ-որ քայլեր, արդյունք չստացան, չէին էլ կարող ստանալ, դե Միացյալ Նահանգներում ընդհանրապես նախընտրական շրջան էր, բավականաչափ լարված, նույնիսկ հետընտրական շրջանն է այնտեղ լարված։ Հիմա ինչ վերաբերում է Մինսկի խմբին, ում գնահատման Մինսկի խումբը կշարունակի դե յուրե գործունեությունը, որում ես գտնում եմ, որ նույնիսկ Ռուսաստանն է դրանից ակնկալված, որովհետև այսպես ասենք, այս ամբողջ շիլան եկելուց հետո այո, Ռուսաստանը չի ցանկանում պատասխանատվությունը կիսել, հատկապես որ անընդհատ փողոցներ են լինելու Հայաստանից։ Հիմա Հայաստանը տեսեք, անընդհատ գանգատվում է, որ Ադրբեջանը խախտում է պայմանավորվածությունները, գերիներին չի տալիս, իրեն սա է անում, նա է անում եւ անընդհատ գնալ են Ռուսաստանի դուրը պետք, ասենք թե գիտես, ախր դու ես ամեն ինչ արել, գոնե զանգի Բաքու խնդրում եմ եւ այլն այնպես արա մեր գերիներին ազատեն կամ գոնե նրանց չսպանեն։ Հիմա Ռուսաստանին այդ ամեն ինչը այնքան էլ հաճելի չէ, կասեմ ինձ ձանձրալի է։ Հիմա Ռուսաստանը կվերականգնի Մինսկի խմբի համանախագահությունը եւ Հայաստանը կասի դե գիտեք ինչ կա, գնացեք նաեւ Վաշինգտոն եւ Փարիզ, այնտեղ էլ զանգեք, ասեք թող ձեր գերիներին հետ տան եւ այլն եւ այլն։ Դրանով որոշակի պատասխանատվությունը Ռուսաստանի վրա է կընկնի, բայց այդ կլինի որոշակի գործընթաց, այսինքն բոլոր խնդիրներով, իսկ այս պայմանությամբ խնդիրներ մեն Հայաստանը ունի։ Ռուսաստանը չի ցանկանում, որպեսզի բոլոր խնդիրներով Հայաստանը որպես պետություն դիմի իրեն, եւ Ռուսաստանը նաեւ չի ցանկանում, որպեսզի հայ հասարակության մեջ թե Հայաստանում, թե Հայաստանի դուրս ընկալում լինի, որ բոլոր խնդիրների համար պատասխանատու Ռուսաստանն է, դեռաբար եթե չեն լուծվում, դա դրա անուղղակիորեն դրա մեղավորը Ռուսաստանն է։ Իսկ հիմա եթե Մինսկի խմբի գործունեությունը վերսկսվի, համանախագահների կան տարածաշրջան, բնականաբար ստացվի, որ նաև Ֆրանսիայի Միացյալ Նահանգները ինչ-որ առումով պատասխանատու են, չնայած նրանք նոյեմբերի այդ 9-10-ի հայտարարությունը չեն ստորագրել, բայց ամեն դեպքում եթե կա գործընթաց, դա նշանակում է, որ Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները նույնպես պատասխանատու կլինեն որոշակի process-ների համար։ Եվ ռուսները մեզ հանգիստ ասեն, որ գիտեք ինչ կա։ Օրինակ դիմեք նաև Մակրոնին, թող Մակրոնն զանգի Ալիևին, փորձի հեղինակությունը օգտագործել, թող որոշ գերիներ ազատեն։ Կամ դիմեք Բայդենին, որը դեմոկրատ է, ձեր լոբիստական կազմակերպություններն հիմնականում Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցության հետ են աշխատում։ Թող նրանց հետ աշխատեն կամ օրինականով կոնգրեսում որևէ հայտարարություն ընդունեն գերիների ազատման եւ այլ հարցեր։ Այնպես որ իհարկե Մինսկի խմբի գործունեությունը կշարունակվի, սակայն էական ազդեցություն գործընթացների վրա դա ունենալ չի կարող բնականաբար։ Ինչ է կարծում Հայաստանի իշխանությունների հեղինակության վստահության ակնհայտ դեֆիցիտը որքանով է խոչընդոտում բանակցություններին դիցուք սահմանազատման առումով գերիների ահաբեկիչների մասնակցությունը հաստատելու առումով, այսինքն իշխանությունների
անվստահելի լինելու գործոնը որքանով է խոչընդոտում կամ նպաստում այս իրավիճակի, այս ճահճացած իրավիճակի երկարաձգմանը։ Նախ փորձենք ֆիքսել, թե անվստահություն ում կողմից։ Օրինակ ես հասկանում եմ, որ Ադրբեջանի կամ Ռուսաստանի կողմից այս պահին կա անվստահություն Հայաստանի իշխանությունների նկատմամբ։ Ինչու պետք է լինի անվստահություն, եթե Հայաստանի իշխանությունները համաձայնում են այն ամենը Ադրբեջանը։ Ես նկատի ունեի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից Ֆարուկ Պողոսյան մասին, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասով նույնիսկ այստեղ վստահ չենք կարող լինել, որովհետև եթե գոնե հետևենք համացանցին կամ նույնիսկ հանրային շրջանակներում կան բազմաթիվ մարդիկ, որոնք դեռևս շարունակում են պնդել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները արել են իրենցից կախված ամեն ինչ, եւ այս ամեն ինչի մեղավորը գիտեմ մեր ազգային կազմակերպվածությունն է, կոռուպցիան, թալանը դեռևս սկսած խորհրդային ժամանակներից, այսինքն բոլորը մեղավոր են նրանք, ովքեր խորհրդային ժամանակ կաշառք են տալիս, որ իրանք երեխան ընդունել բժշկական ինստիտուտ, վերջացրած նրանցով, ովքեր 2016 թվականին հարկ են թաքցնում։ Հետևաբար կա կոլեկտիվ պատասխանատվություն, իսկ եթե մի բանում պատասխանատու են հազարներ, իրականում ոչ ոք պատասխանատու չի։ Հետևաբար նույնիսկ ես չէի պնդի եւ կարծես թե վստահելի սոցիոլոգիական հարցումներ չկան ասելու համար, որ բնակչության կամ հանրության կամ քաղաքացիների բացարձակ մեծամասնությունը անվստահություն ունի իշխանությունների հանդեպ։ Իհարկե որոշակի քանակ մարդկանց անվստահություն ունի, բայց դա մեծամասնությունը կազմի թե ոչ, նույնիսկ պնդելը շատ բարդ է։ Հիմա ինչ վերաբերում է այդ ձեր ասած խնդիրներին սահմանազատում կամ թեկուզ նույն այդ վատկաններ եւ այլն, վատկանները կապված հետաքրքիր հարց կա, բոլորս ենք հիշում, որ կարծես թե երկու վատկաններ ձերբակալվեցին պատերազմի ժամանակ, նրանց հետ նույնիսկ հաղթանակներ արվեցին, սակայն պատերազմի ավարտից անցել է 2 ամիս եւ համենայնդեպս գոնե ես նոյեմբերի 10-ից հետո որևէ բան չեմ լսել այդ վատկանների վերաբերյալ։ Այսինքն այդ հետաքննությունը շարունակվում է թե ոչ։ Օրինակ կարող է հարց առաջանալ, ինչու հիմա Հայաստանը չի հրավիրում միջազգային լրատվական գործակալությունների ներկայացուցիչներին եւ ինչու ասուլիս չի կազմակերպում այդ վատկանների հետ, որովհետեւ այդ մարդիկ պատմեն, որ այո, մեզ ամսական այսքան $1000 դիմաց Թուրքիայի աջակցությամբ Սիրիայից բերեցին այստեղ եւ այլն եւ այլն։ Դա իբր շատ տարօրինակ է, կարծես թե հենց կապիտուլյացիոն համաձայնագիրը ստորագրվեց, վատկանների թեման անհետացավ եւ այդ երկու վատկանները, որոնք ձերբակալվել են, դրանց մասին նույնիսկ որևէ տեղեկույթ չկա։ Ինչ է կատարվում այդ մարդկանց հետ կամ ինչ է ամենայնտեղս գոնե հրապարակային ակտիվներից մենք տեղեկացված չենք։ Սահմանազատման հետ կապված էլ կարծես թե Սյունիքի մարզում սահմանազատումը ավարտվել է, այսինքն Ադրբեջանը ինչ-որ պետք է ստացել է։ Հիմա մնում է մի շարք այլ մարզերում, գիտեք, հիմա օրինակ երկրում է պաշտոնապես, որ Տավուշի մարզում չի լինելու կամ ասենք Արարատի մարզում չի լինելու նույն Տիգրանաշենի դուրս հետ կապված, ոչ ոք չի կարող ասել կլինի թե չի լինի, այդ վերջին հաշվով Ադրբեջանը գուցե նաև կարող է հրաժարվել նույն Արարատի մարզում կամ Տիգրանաշենում սահմանազատում կամ Տավուշի մարզում սահմանազատում անցկացնելուց, դա ներկայացնելով որպես իր բարի կանոնի դրսևորում, ասելով որ դե տեսեք, հայ ժողովուրդը պետք է շնորհակալ լինի, որ մենք մեր պատմականորեն մի փոքր մասից հրաժարվում ենք եւ թողնում ենք Հայաստանի իրավիճակության տակ։ Ինչ եք կարծում այս պատերազմի հիմքում, որքան էլ հասկանում եք Արցախյան խնդիր, հողեր եւ այլն, այդուհանդերձ էներգակիրների բաշխման խնդիրն է կարծես հիմքում, ինչ եք կարծում տնտեսական հեռանկարի առումով հնարավոր է Ադրբեջանի մուտքը ՀԱՊԿ, հնարավոր է այստեղ տնտեսական այնպիսի ծրագրեր, որոնցում այդպես տեսականորեն ասեք նաև Հայաստանը ներգրավի, այսինքն ինչպես եք պատկերացնում տնտեսական զարգացման հեռանկարը տարածաշրջանում այդ գլոբալ դիտանկյունով։ Տեսեք, նախ իսկ թվում է մենք մի փոքր չափազանցեցված ենք գնահատում էներգակիրների դերը, հատկապես վերջի 10 տարում։ Հիմա արդեն բոլոր վերլուծաբանները, քաղաքագիտական շրջանակները ընդդում են, որ այն դերը, ինչ 1970-ականներից սկսած պատկանում էր էներգակիրներին, նավթ եւ գազ, ներկայիս հասարակությունում սկսած գոնե 2010 թվականից այդ դերը պատկանում է ինֆորմացիային կամ անգլերեն կա data termin, այսպես ասած data-ին։ Հետաբար դա եկեք ֆիքսենք։ Երկրորդ, մենք պետք է հասկանանք, որ արդեն առնվի 15 տարի հետո սկսած 2035 թվականից նավթի սպառումը համաշխարհային մասշտաբներով նվազելու է, այդ կանաչ հեղափոխության պատճառով։ Գիտեք, որ շատ եվրոպական պետություններում արդեն ծրագրեր կան, որ 2035-2040 թվականից ընդհանրապես բենզինով եւ դիզվառելանյութով նոր մեքենաների վաճառքը արգելվելու է։ Եվ անընդհատ գալիս են նոր տեխնոլոգիաներ, որոնք հնարավորություն են տալիս նվազեցնել էներգակիրներից կապումը, սկսած արևային էներգետիկա, քամու էներգետիկա, միջուկային էներգետիկան, որ կա։ Սա առաջին։ Երկրորդ, ինչ վերաբերում է Ադրբեջանի էներգետիկ ռեսուրսներին, ֆիքսենք, որ ադրբեջանական նավթը սկսել է միջազգային շուկա հոսել 2006 թվականից, 2006 թվականից, 2007 թվականից, 2008 թվականից, 2009 թվականից, 2010 թվականից, 2011 թվականից, 2012 թվականից, 2013 թվականից, 2014 թվականից, 2015 թվականից, 2016 թվականից, 2017 թվականից, 2018 թվականից, 2019 թվականից, 2020 թվականից, 2021 թվականից, 2022 թվականից, 2023 թվականից, 2024 թվականից, 2025 թվականից, 2026 թվականից, 2027 թվականից, 2028 թվականից, 2029 թվականից, 2030 թվականից, 2031 թվականից, 2032 թվականից, 2033 թվականից, 2034 թվականից, 2035 թվականից, 2036 թվականից, 2037 թվականից, 2038 թվականից, 2039 թվականից, 2040 թվականից, 2041 թվականից, 2042 թվականից, 2043 թվականից, 2044 թվ
եթե արտահանման պիկը 2012-13 թվականն է, 2014 թվականից Ադրբեջանը այդ պիկը անցել է, եւ աշնանաբար Ադրբեջանում նկատվում է նկատվելու է նավթի թե արդյունահանման եւ թե արտահանման նվազում։ Ուրեմն այդ գործընթացը շարունակվում է 10-15 տարի եւ 2035 թվականից հետո չեմ կարծում, որ Ադրբեջանը հայկական քանակությամբ նավթ արտահանի։ Իհարկե նա փոխում է դա ինչ որտեղ փոխհատուցել գազի արտահանման, գիտենք, որ մի քանի օր առաջ վերջապես շարժողական հանձնեց հարավային գազը, որով որոշակի քանակությամբ ադրբեջանական գազ հասնում է Եվրամիություն, մասնավորապես տարեկան 10 միլիարդ խորանարդ մետր, բայց նախ եկեք հասկանանք, որ օրինակ անցյալ տարի 70 միլիարդ խորանարդ մետր գազ է սպառվել, հետեւաբար այդ 470 միլիարդի մեջ եթե վերցնում ենք 10 միլիարդը, հասկանալի է, որ Ադրբեջանը շատ փոքր տաղալու Եվրամիության գազային շուկայում, հետեւաբար եկեք դա էլ չգերագնահատենք եւ չասենք, որ այ Ադրբեջանը էական դեր է խաղալու Եվրամիության գազային շուկայում, պատանիք է դառնալու Գազպրոմին եւ այլն։ Նման բան չկա։ Առավելագույնը Ադրբեջանը կարող է մի քանի առանձին վերցրած երկրներում ռուսական Գազպրոմը մրցակցել, մասնավորապես մոտ 8 միլիարդ խորանարդ մետր է տարեկան գազ արտահանելու, իսկ Գազպրոմը մոտ 25-26 միլիարդ է արտահանում։ Կարող է Ռուսաստանի հետ մրցակից Բուլղարիայում եւ Հունաստանում, որտեղ տարեկան մեկական միլիարդ խորանարդ մետր ադրբեջանական գազ է մտնելու, երբ որ ասենք Ռուսաստանը այդ երկրները արտահանում է 2.3 միլիարդ։ Սակայն գլոբալ առումով նորից եմ ասում, նախ էներգակիրների դերը աշնանաբար սկսել է նվազել եւ այդ գործընթացը հատկապես նկատել է դառնալու 2030-ից հետո։ Եվ երկրորդ ինքը Ադրբեջանի էներգակիրները այնքան մեծ չեն, ես նշեցի, որ արդեն նավթի արտահանման եւ արտահանման պիկը արդեն անցել է եւ Ադրբեջանը գտնվում է անկման փուլում, իսկ գազն էլ նա չունի այնքան գազ, որպեսզի կարողանա էական դեր խաղալ շուկայում։ Սա եթե խոսում ենք ընդհանուր էներգակիրներից։ Ինչ վերաբերում է տարածաշրջանային ծրագրերին, տեսեք, հիմա ադրբեջանական նավթը արդեն 3 նավթամուղով գնում է միջազգային շուկաներ։ Բացի հիմնական նավթամուղից, Բաքու-Թբիլիսի-Ջեհյան, այսինքն Ադրբեջան-Վրաստան-Թուրքիա կա, նաև Բաքու-Սուրիա նավթամուղը, Ադրբեջան-Վրաստան, եւ կա նաև Բաքու-Նովորոսիիսկ նավթամուղը, Ադրբեջան-Ռուսաստան։ Հիմա ակնկալել, որ աշնանաբար անկում ապրող նավթի արտոնանման ծավալների պայմաններում Ադրբեջանը 4-րդ նավթամուղ է կառուցելու Հայաստանի տարածքով, որպեսզի նավթ արտահանի եւ Հայաստանն էլ ինչ որ այդ նավթի արտահանումից առանցիկ գումարներ է ստանալու կամ ինչ որ աշխարհակարգական լծակներ է ստանալու որպես նավթի տարածման երկիր, դա տրամաբանական չէ, բացարձակ։ Նույնը նաև ադրբեջանական գազը հետ կապված։ Ընդհանրապես մի քանի առաջ գործարկվեց այդ հավաքային գազային միջանցքը, երկու նոր գազ կառուցվեցին, տրանսանատոլիական գազամուղը թուրքական երզումից մինչև Թուրքիա-Հունաստան սահման եւ տրանսադրիատիկ գազամուղը Թուրքիա-Հունաստան սահմանի Հունաստանի տարածքով, Ալբանիայի տարածքով, այնուհետև Ադրիատիկ ծովի հատակով դեպի Իտալիա։ Եվ այդ գազամուղը ասացեց, որ ընդհանուր առմամբ կարող է տրանսանատոլիականը մինչև 30 միլիարդ թողունակություն ունի տարեկան, իսկ հիմա դրանով գնում է ընդհանուր տարեկան 16 միլիարդ խորանարդ մետր ադրբեջանական գազ։ 6 միլիարդը մնում է Թուրքիայում, 10 միլիարդն էլ նշեցի գնում է Եվրոպա, 8 միլիարդը Իտալիա, 1 միլիարդ Հունաստան եւ Բուլղարիա։ Այսինքն նույնիսկ տրանսանատոլիական գազամուղը, եթե Ադրբեջանը նույնիսկ կարողանա անվանել այդ գազի արտոնահանումը, Ադրբեջանը նշում է, որ 2025-26 թվականներին ավելի շատ գազ կարողանա արտոնանել, բայց նորից նա հավելել գազամուղի կարիք չի ունենա, որտեղ հենց հիմա մոտ 14 միլիարդ տարեկան խորանարդ մետր գազ միայն կարելի է հավելյալ գազ կարելի է տեղափոխել տրանսանատոլիական գազամուղով, որի կառուցումը 2019-ին ավարտվեց։ Հետևաբար նույնիսկ գազի հետ կապված է նույնը կարող են պնդել, որ ակնկալել, որ այո, հիմա ինչ որ նոր գազամուղ է կառուցվելու Ադրբեջանից որևէ այդտեղ հասնելու է Հայաստանի տարածքով եւ Հայաստանը ստանալու է հավելյալ գումարներ որպես տարանցում ապահովող պետություն կամ աշխարհակարգական լծակներ է ձեռք բերելու որպես գազի տարանցման պետություն, այդ բոլորը մի փոքր գիտական ֆանտաստիկայի ժանրից են։ Առավելագույնը, որը կարող է ստանալ Հայաստանը, դա ունենալ երկաթուղային կապ Ռուսաստանի հետ Ադրբեջանի տարածքով, գիտենք որ Եվ Իրանի, հա? Այո, եւ Իրանի հետ, գիտենք որ 93 թվականից մենք երկաթուղային կապ Ռուսաստանի հետ ունենք, աբխազական երկաթուղու փակումների պատճառով։ Սակայն այստեղ մի մեծ խնդիր կա, եթե մենք վերականգնում ենք այդ երկաթուղային հաղորդակցությունը Ռուսաստանի հետ Ադրբեջանի տարածքով, դա նշանակում է, որ մենք Ադրբեջանին տալիս ենք էականորեն մեծ լծակներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Եվ նույնը, եթե մենք Իրանի հետ երկաթուղային կապ ենք վերականգնել Ադրբեջանի տարածքով, նորից Ադրբեջանի լծակները մեր հանդեպ էականորեն մեծանում են։ Հիմա որքանով է տրամաբանական զգալիորեն մեծացնել քո կախվածությունը քո թիվ 1 ճշնամի պետությունից, որը ակնհայտորեն չի հրաժարվել քեզ որպես միջազգային սուբյեկտ վերածելու քաղաքականությունից, դա գոնե առաջին հայացքից պատասխանը պարզ է, որ դա տրամաբանական չէ։
Պարոն Պողոսյան, ինչով եք բացատրում Ռուսաստանի ցանկությունը անպայման հնարավորության դեպքում Ադրբեջանին ևս ՀԱՊԿ հրապուրել դեպի ՀԱՊԿ։ Ես ճիշտ ասած վստահ չեմ, որ Ռուսաստանը հրապուրում է Ադրբեջանին դեպի ՀԱՊԿ, գուցե Եվրասիական տնտեսական միություն։ Ռուսաստանի քաղաքականությունը հստակ է։ Ինքը դերևս երկար ժամանակ Միացյալ Նահանգների կամ Արևմուտքի հետ իր հարաբերությունները դիտում է, որ հակամարտային ծիրում, իսկ իր համար հետխորհրդային տարածաշրջանը դա այն բուֆեր-գոտին է, որը թույլ է տալիս, այսպես ասենք, այդ հակամարտությունը կամ բախումները Արևմուտքի հետ իրականացնել ոչ թե անմիջապես Ռուսաստանի սահմանում կամ Ռուսաստանի ներսում, այլ այդ բուֆերային տարածքում։ Հետևաբար Ռուսաստանի ցանկությունը հստակ է, հնարավորինս ամրապնդվել այդ բուֆերային տարածքում եւ Արևմուտքի հետ իր հակամարտությունը կամ մրցակցությունը իրականացնել այդ բուֆերային տարածքում։ Բուֆերային տարածքը դա նախկին խորհրդային միության գոնե եվրոպական մասն է, որտեղ կենտրոնական Ասիայում Արևմուտքը արդեն ներկայացվել է, այնտեղ հիմնական մրցակցությունը ռուս-չինականն է, բայց դա այլ քննարկման թեմա է։ Հիմա եվրոպական նախկին խորհրդային միության եվրոպական մասն այդ բուֆերային գոտին հանած մեր երեք հանրապետությունները, որոնք արդեն ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության անդամ են։ Եվ Ադրբեջանը այդ բուֆերային գոտի մի մասն է, ինչպես այդ բուֆերային գոտի մասն է Հայաստանը, Վրաստանը, Ուկրաինան, Բելարուսը, Մոլդովան։ Հետևաբար Ռուսաստանը ցանկանում է իր ազդեցությունը այդտեղ ամրապնդել եւ դրա համար ինքը ստեղծել է ինստիտուցիոնալ գործիքներ, այդ թվում Եվրասիական տնտեսական միությունը, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, որոնք թույլ են տալիս Ռուսաստանին ինստիտուցիոնալ առումով մեծացնել իր ազդեցությունը տարածաշրջանում, ամրապնդել իր դիրքերը այդ տարածաշրջանում։ Հետևաբար իհարկե հիմա արդեն Ռուսաստանը բավականաչափ հավելյալ լծակներ ունի Ադրբեջանի նկատմամբ, քանի որ փաստացի ունի ռազմակայան Արցախում, սակայն իհարկե եթե օրինակ Ադրբեջանը դառնա Եվրասիական տնտեսական միության անդամ, դա ինստիտուցիոնալ առումով կմեծացնի Ռուսաստանի ազդեցությունը Ադրբեջանի նկատմամբ։ Իհարկե նաև որոշակի լծակներ կտա Ադրբեջանին, որտեղ ասենք նույն Եվրասիական տնտեսական միությունում գիտենք, որ որոշումները ընդունվում են կոնսենսուսով, եւ դա նշանակում է, որ օրինակ Ռուսաստանը համաձայնվում է, որ Թուրքիայի հետ սերտ կապեր ունեցող պետությունը ստանում է վետո իրավունք Եվրասիական տնտեսական միությունում։ Դա էլ իր հերթին խնդրահարույց է, բայց ինչպես ասում եմ, դա արդեն ռուսական ռազմաքաղաքական ղեկավարության քննարկելի կամ որոշելի հարցերն են։ Իրենք ավելի շատ ցանկանում են ինստիտուցիոնալ լծակներ ավելացնել Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանին բերելով ԵԱՏՄ, թե ավելի շատ կվախենան թույլ չտալ, որպեսզի Թուրքիայի ռազմավարական դաշնակից պետությունը, ասենք, վետոյի իրավունք ստանա Եվրասիական տնտեսական միությունում կամ նույն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Շնորհակալություն, ներողություն խնդրեմ, իհարկե ԵԱՏՄ պետք է ասել, եւ չգիտեմ, սխալմամբ ՀԱՊԿ արտաբերեցի։ Պարոն Պողոսյան, եւ մեր զրույցի ամփոփումը խորագրել էինք օբյեկտ, թե սուբյեկտ որն է Հայաստանի օրակարգը կապիտուլյացիայից հետո, ըստ ձեզ մենք այլևս օբյեկտ ենք, թե դեռևս իներցիայով սուբյեկտ, եւ ինչ օրակարգ պետք է ունենանք կապիտուլյացիայից հետո, եթե սուբյեկտ ենք, որպես մեր սուբյեկտայնությունը չկորցնելու համար։ Ես երկու մասի կբաժանեի պատասխանը, եթե վերցնում եք իրավական կողմը, բնականաբար շարունակում եք լինել միջազգային իրավունքի սուբյեկտ, որտեղ շարունակում եք լինել ՄԱԿ-ի անդամ, ԵԱԿ-ի անդամ, Եվրոպայի խորհրդի անդամ եւ այդպես կարելի է տասնյակ կազմակերպություններ նշել, որոնց անդամ եք։ Բայց եթե վերցնում ենք փաստացի, ապա իհարկե մեր սուբյեկտայնությունը նայես չի ասում դարձել է 0, բայց կարելի ասել երեւի ձգտում է 0-ի, որտեղ նորից եմ ասում, մենք հիմա գտնվում ենք այլ պետությունների մշակած խաղի մեջ եւ առայժմ որևէ հնարավորություն չունենք այդ խաղից դուրս գալու։ Եվ գնահատում գոնե ներկայիս իշխանությունները չեն կարող դուրս գալ, որովհետեւ իրենց քաղաքականության պատճառով են այդ խաղը մեկնարկել։ Հիմա իրենք այդ գնահատի մեջ են եւ չեն եթե նույնիսկ ցանկանան էլ դուրս գալ ինչ-որ բայ, ուղղակի հնարավորություն չունեն։ Եթե լինեն նոր իշխանություններ, գոնե իրենք կարող են այդ հարցը բարձրացնել, որ գիտեք ինչ կա, մենք այս խաղի սկսման պատճառ չենք հանդիսացել մեր սխալներով կամ թեկուզ մեր ցանկությամբ, հետեւաբար եթե նույնիսկ հնարավոր չէ ամբողջությամբ այս խաղից դուրս գալ, գոնե եկեք խաղի կանոնների փոփոխության մասին խոսենք։ Բայց դա կարող է լինել միայն նոր իշխանությունների կողմից, ներկա իշխանությունները նորից եմ ասում։ Արդեն մի ձնագնդի մեջ են, որը գորվում է եւ հասնելու այնտեղ, որտեղ պետք է հասնել։ Նույնիսկ եթե իրենք հիմա հասկանան, որ այդ տեղը շատ վատ է թե պետության համար, թե իրենց համար, իրանք զրո հնարավորություն ունեն այդ ձնագնդից դուրս գալու։